ժամանակավորապես անհասանելի է. The party you're calling is currently not available. Արդեն 20 օրից ավելի է Գյումրիի ավականու անդամ գործարար Կարեն Բադալյանն անհետացել է։ Ապրիլի 21-ին նա մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացրել այլ աշխատանք գտնելու պատճառաբանությամբ։ 2 օր անց թիմակիցներից գաղտնի նոր դիմում է ուղարկել ու հայտնել, որ մանդատը պահում է, բայց դուրս է գալիս մեր քաղաքը խմբակցությունից։ Այդ օրվանից Կարեն Բադալյանի հեռախոսահամարն անհասանելի է, տանդրները փակ։ Փորձեցինք նրա մասին տեղեկություններ ստանալ եղբոր Սերգեյ Բադալյանի միջոցով։ Պատասխանն այսպիսին էր. Ներողություն, Սերոժ Բադալյանի հետ եմ խոսում։ Չէ։ Բայց սա իր համարը չի, կներեք։ Չէ, իր համարը չէ, փոխվել է։ Փոխվել է, Կարեն Բադալյանի եղբայրը չեք դուք։ Հետևությունները ժողովուրդ ջան, հետևությունները թողնում եմ ձեզ։ Մարտը խնդրել է, համոզել է մեզ, մենք տվել ենք համաձայնություն, մենք համոզել ենք, որ նա մնա, հետո դրանից հետո դիմումը տվել ենք առաջ, ինքը մանդատից արդեն զրկվել է եւ դրանից հետո մարդու հետ կապ չեն կարող հաստատել ու դրանից հետո այդ մարդը այսպես դատական process-ներով բոլոր այցանները, բոլոր տարբերակները օգտագործում են։ Դերակատարությունը այստեղ տեսնում եք։ Ժողովուրդ ջան, դուք տեսնում եք։ Գյումրեցիները տեսնում ու ասում են ՔՊ-ի մատը խառն է ու ոչ միայն ՔՊ-ի։ Ոչինչ պատահական չի խոսքում, ոչինչ պատահական չի լինում, Նիկոլը չի հրաժարվում իր ուրեմն մեթոդներից իշխանազավթման տարբեր մեթոդներ կիրառելուց, որպեսզի կարողանա չեղարկել Գյումրիում տեղի ունեցած թիմ ընտրությունների արդյունքները։ Կային որոշակի նշումներ, որոնց մասին հստակ քննադատներ ես պահին, քանի որ տեղեկատվության բացակայություն կա։ Բնականաբար չեմ կարող լրիվ հստակ քննադատներ տալ, բայց առ երևում է, որ գործ ունենք ճնշումների, մանդատակողության եւ այլ գործընթացի հետ, որոնք կապված էին ըստ էության մեր քաղաքը խմբակցությանը մանդատի զրկելուն։ Վերջին տարիներին թիմ համակարգում թրենդ է դարձել, նախ մինչ ընտրական գործընթացը, հետո ընտրություններից հետո սպասում է մանդատագողության գործընթացները, ամեն բան արվում է, սպասելի էր, անսպասելի չէր, սպասելի էր, կարելի ասել արդեն նորմալ ենք ընդունում այս ամենը, այս ճնշումները, այդ հետապնդումները եւ այլն, որտեղ մեր թիմում սկսվել է այդ ճնշումները, այդ նեգատիվը, որ մենք ստանում ենք իշխանությունների կողմից, դեռևս այն պահից, երբ հայտարարեց մեր քաղաքական ղեկավարը Մարտուն Գրիգորյանը հայտարարեց, որ կմասնակցի թիմ ընտրություններին։ Սպասելի էր այդ ավականու անդամներին կողանալը, որովհետև գործող իշխանությունները դեմս նույն ավականու անդամ Սարիկ Մինասյանի չեն էլ թաքցնում, որ իրենց գլխավոր օրակարգը չի փոփոխվել, այսինքն Գյումրին տանել նոր թիմ ընտրությունների, իսկ այդ ընտրությունները կազմակերպելու համար պետք է որ ամեն ինչ արվի, որ քաղաքապետի աշխատանքը ձախողվի, ավականին չհավաքի համապատասխան քանակությամբ քվորում, նիստերի ժամանակ չհավաքվի համապատասխան քանակության քվորում եւ նոր ընտրություններ կազմակերպվի։ Սա սպասելի էր եւ նշեմ ցեզ, որ ես որևէ լավ կարծիք ես իշխանությունների պահով չունեմ, որ ասենք իրենք հանգիստ կնստեն եւ հանգիստ կընդունեն իրենց պարտությունը։ Մինչ օրս Կարեն Բադալյանի հետ ոչ մի կերպ կապ հաստատել չի ստացվել, մեր խմբակցության անդամները չեն կարողացել կապվել Կարենի հետ, չեն կարող հասկանանք, թե պատճառը ինչումն է։ Պայմանավորված կարող է լինել բազմաթիվ հանգամանքներով, այդ թվում են հանգամանքներով, որոնք որ շրջանառվում են եւ մամուլում եւ ընդհանուր քննարկումների մեջ, մեր ներքին համոզմունքների մեջ, խնդիրը դեռ է։ Բոլորս էլ այս քաղաքում ապրում ենք, լսել եմ այդ լուրերը, անկեղծ ասած, գիտեք, ինձ այդքան շատ չի հետաքրքրում այդ կենթամշակույթ կրող անձի ակտիվությունը քաղաքական գործընթացներում, որքան հետաքրքրում է Նիկոլի վարքագիծը այս հարցում։ Նիկոլը այն մարդն էր, ով դեմ էր կրիմինալի ընդհանրապես գործունեությանը Հայաստանում, ով հատուկ օրենք ընդունեց, հիշում եք, փողական աշխարհի ներկայացուցիչների դեմ, հայտարարում էր, որ կրիմինալը, բիզնեսը իրավունք չունեն ներգրավեն որևիցե քաղաքական գործընթացներում եւ հիմա մենք տեսնում ենք, որ հատուկ մարդկանց անուններ են տալիս, որոնք ներգրաված են այս գործընթացներում։ Անուններ ես չեմ տա, որովհետև կրկնում եմ, սա ասեկոսեներ են, բայց ամեն դեպքում, ինչպես ռուսն է ասում, դիմը բիզագնյա նի բывает։ Իհարկե ճնշումներ եղել են, իհարկե հազար ու մի հարցեր եւ խնդիրներ են դրվել այդ տղայի առջեւ։ Եվ նաեւ ասում էին, որ օրենքով գողի հետ բարեկամական կապեր կան, նրա կինն է
մոտ օրենքով կողի դստեր հետ կամ ինչ որ բարեկամական կապերի մասին էին ավելի հստակ։ Դուք եք ասում եք, ես էլ եմ իմացել, քաղաքը փոքր է, այնպես չէ, էլի որ մենք ապրում ենք Տոկիոյում կամ Մեխիկոյում մեկս մյուսից չենք ճանաչում, փոքր քաղաք է։ Իհարկե բոլորս մեկս մյուսից ճանաչում ենք, շատ դեպքերում էլ հետաքրքրվելու դեպքում ճշտում ես թե ով բարեկամն է։ Ես էլ եմ իմացել, որ Կարեն Բադալյանը կնոջ պահով բարեկամական կապեր ունի ենթամշակույթ գրող անձի հետ։ ՔՊ-ի ձեռագիրը հաշվի առնելով գտնում որ ՔՊ-ն բոլոր հնարավոր եւ անհնարին մեթոդները կիրառելու է, որբիսի իր համար ցանկալի արդյունք ապահովի։ Սպասելի էր այնինչ եղավ մինչ ընտրությունները, ինչ արեցին մեր թիմի հետ այդ բռնաճնշումները, ձերբակալությունները, մինչև այսօր մեր ավականու անդամներից մեկը այդ պրոբացիայի թերնոցով է, իսկ նախկին տեխնացուներից երկուսը եւս պրոբացիայի թերնոցներով են, երբեմն հումորով ենք վերաբերվում, որ մարզում էլ պրոբացիայի թերնոցներ չմնաց, բոլորը կիրառեցին, անկեղծ ենք ասում, գնում մեկ այլ մարդու ցանում էին, բերում էին մեր թիմի համար, մենք հումորով ենք վերաբերվում։ Ենթամշակույթի դեմ պայքարող կապիտուլյանտ Նիկոլը, ասենք Վանաձորում Մամիկոն Ասլանյանին բանտ նստեցրեց եւ նրան իդեպ նստեցրել է այդ ամեն ինչը, այդ կեղտոտ խաղերը, ուրեմն իրագործվել են Էդմոն Մարուքյանի ակտիվ մասնակցությամբ, այնտեղ հիշում եք այդ բոլոր գործընթացները, հիմա այդ մարդը փորձում է ընդդիմադիր խաղալ եւ ասենք կարգեցին ակամ ականունով մեկին, ով Վանաձորում ենթամշակույթ կրող անձանց ուրեմն շարքերի մեջ է դասվում ըստ Վանաձորում տարածված լուրերի։ Թեզը, որ 7 տարի շարունակում են տանել նախկինները, գյումրեցիներն այսօր գյումրիական պիտի ասեմ էլի, գյումրեցիների բարբառով պիտի ասեմ, որ գյումրեցիներն այսօր ձեզ ասում են դուք նախկիններից փեթարն եք, որովհետև անում եք ամեն հնարավոր ու անհնար, ասում եք բոլոր սկզբունքների ու արժեքների վրա, որպեսզի այդ մի փոքր մանդատը, այդ մի չգիտեմ աթոռը, այդ մի պաշտոն, այդ մի բաժնի պետը, այդ մի տնօրենի աշխատանքը լինի եւ մնա ձեզ։ Խնդիրը նրանում է, որ նրանք փորձում են ցույց տալ, թե իբր թե Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, իրենք հարգում են ժողովրդի ընտրությունը, բայց իրականում մենք տեսում ենք, ինչպես են հարգում, ասենք թե ալավերցիների ընտրությունը, ինչպես են հարգում վանաձորցիների ընտրությունը, ինչպես են հարգում ախուրյանցիների ընտրությունը, բոլոր այս բնակավայրերում քայլիստերը ամենակեղտոտ եւ ստորագույն մեթոդները օգտագործելով զավթել են իշխանությունը։ Ալավերդում ավագանի կողացան, նույնը արեցին երկու ավագանի ախուրյան համայնքում։ Տեղեկություններ կան, որ ՔՊ-ն աշխատանք է տանում ավականու ընդդիմադիր խմբակցությունների, հատկապես կին անդամների վրա։ Բնականաբար քաղաքում բազմաթիվ խոսակցություններ կան, ես էլ եմ լսել այդ խոսակցությունների մասին, բայց բնականաբար քանի որ չի տեղի ունեցել դեռ որևիցե երևույթ, չեմ կարող հստակ ասել, անմեղության կանխավարկածը եւս հաշվի առնելով։ Թե չէ խոսակցությունների մասին ես էլ եմ տեղյակ։ Լսել եմ իհարկե, ինչպես դուք եք ապրում Գյումրիում, այդպես էլ ես եմ ապրում Գյումրիում, չի բացառվում։ Թույլ սերի ներկայացուցիչները երևի կապիտուլյանտ ոչնչությունների իշխանության համար ամենախոցելին են։ Մենք գիտենք նաև թե ինչերի են ընդունակ, ասենք, այս իշխանությունը։ Ժամանակին հիշում եք նույն, ասենք, Կարինե Լալազարյանը, որը հիմա ավականու անդամ է, որքան ես գիտեմ, այդ կնոջը, որը մանկահասակ երեխան է, նույնիսկ կուրս էր ուտում այդ երեխան, մորը տարել գցել էին բանտ։ Եվ շանտաժում էին, որ եթե մեր ուզածը չանես, քո երեխան մանկատնում կհայտնվի կամ այդպիսի մի լկտի բան։ Այս իշխանություններից կրկնում եմ, ամեն ինչ սպասելի է։ Բոլոր ավագանիների ուրեմն առաջնորդները, խմբակցությունների ղեկավարները պետք է ուշով հետևեն իրենց թիմագիծների գործունեությանը եւ տեղեկություններ հավաքեն նրանց վերաբերյալ, որովհետեւ Նիկոլի իշխանությունը ընդունակ է բոլոր ձևաչափերով շանտաժի, ահաբեկության, քրեական գործ հարուցելու ուրեմն վախի, անձնական տվյալները իրենց կեղտոտ խաղերի համար օգտագործելու, այդ մեթոդները օգտագործելով ավագանիների գողանալու քաղաքական գիծը առաջ տանելու համար։ Ընտրություններն ավարտել են, բայց դեռ թիրախում մեր քաղաքը խմբակցությունն է։ Մենք շատ նորմալ ենք ընդունում, որ ընդդիմության մեջ առանձնացել են բացառապես մեր քաղաքը խմբակցության ու մեր քաղաքական ղեկավարին Մարտուն Գրիգորյան եւ
մարդիկ չեմ կարող ասել քաղաքական գործիչներ, նրանք ովքեր տարիներ շարունակ զբաղեցրել են պաշտոններ, բայց նրանց դեմքն ու ձայնը երբևէ գյումրեցին չի լսել, այսօր քննադատության միկրոֆոններ են դարձել եւ բարբերաբար խոսում քննադատում մեկ բան ենք այդ խոսքից հասկանում բռնած գծից, որ ԿՊ-ի ուզածը այս քաղաքում հավերժ թշնամություն տարածելն է, հավերժ ընտանիքների, ազգերի, գերդաստանների իրար դեմ հանելն է։ Եթե Կարեն Բադալյանն այդպես էլ չհայտնվի ու իր մանդատը անդիմությունը կորցնի, գյումրեցիները մեղադրելու են Արթուր Վանեցյանին։ Տիկին Սվետլանա Ադամյանը եւ Կարենը Բադալյան կոնկրետ Վանեցյանի թիմակիցներն են։ Մյուս 4-ը Մարդուն Գրիգորյանի թիմակիցներն են, եթե չասեմ, որ 3-ը բարեկամներ են։ Ամեն դեպքում Կարենի համար պատասխանատու է պարոն Վանեցյանը, Արթուր Վանեցյանը, եւ շատ լավ կլինի, որ ձեր հարցը Կարեն Բադալյանի կորստի չագերտավոր վերաբերյալ Անհետացման երևի։ Այո, անհետացման վերաբերյալ ուղղեք հենց նրան, որովհետեւ ինքն է Կարեն Բադալյանին բերել եւ դարձրել ավագանու անդամ։ Կարենը կարելի ասել քաղաքականության մեջ էր նորեկ մեզ համար։ Ես ասեմ, որ մինչև ցուցակները հրապարակելը, մինչև մեր կողմից, պարոն Գրիգորյանի կողմից հայտարարելը, որ մասնակցելու ենք թիմ ընտրություններին, շատ երկարատև հանդիպումների այսպես փուլ ենք ունեցել 33 տեխնացուների հետ, առանձին երկարատև զրույցներ, ներկայացնելով սպասվելիք իրավիճակը եւ այլն, եւ Կարենը եւս ինչպես եւ մյուս տեխնացուներն, ովքեր ընդգրկվեցին մեր ցուցակում, մեր քաղաքը դաշինքի ցուցակում, հավաստիացնում էին, որ չկա որևէ խնդիր եւ մենք եւս հարցրել ենք, հուշել ենք, կա ինչ որ խնդիր, որից տեղյակ չենք, անձնական բնույթի եւ այլն։ Կարենը վստահություն է ներշնչել, որ չի լինի նման հարց, բայց ունեցանք այն ինչ ունեցանք։ Շատ քիչ եմ շփումներ ունեցել, նախընտրական շրջանում եմ ծանոթացել, որևիցե այլ բան չեմ կարող մեկնաբանել, իհարկե ունեցել եմ որպես նույն թիմում գտնվող անձ։ Տպավորություններ։ Որևիցե տպավորությունների մասին այս փուլում հնարավորություն չկա քննադատական տալու, այն առումով, որ շատ նորմալ հարաբերություններ եղել, թիմի հետ շատ նորմալ համաձայնեցման է եկել, ինք իր գործողությունները մեկնաբանել է համապատասխանաբար եւ այս գործողությունները, որոնք տեղի ունեցան, բնականաբար անակնկալ էր, ինչի համար, որովհետեւ պարոն Բադալյանի հետ նախապես քննարկումներ, համաձայնություններ եղել են։ Կարեն Բադալյանը պետք է հասկանա մեկ բան, որ ինքը այս քաղաքում ապրել է ու հուսամ ապրելու է, գլուխը բարձր, ինչպես մինչև հիմա եղել է, որովհետև ես նրան անձամբ ճանաչում եմ, մենք ընկերներ չենք, մտերիմներ չենք, բայց ունենք ընդհանուր մտերիմ շրջապատ, չեմ ասում ամեն օր կամ ամիսը մեկ, բայց հաճախակի հանդիպում ենք իրար, ես նրա նկատմամբ միշտ հարգալից եմ եղել ինքն իմ նկատմամբ, հուսամ Կարենը կհասկանա, որ քաղաքականությունից վեր նաև մարդու արժանապատվությունը եւ պատիվը։ Իսկ այս քաղաքը անարժան քայլեր չի ներում։ Պարոն Ղուկասյան, մի բան ձեզ հարցնեմ, տեղեկություններ ունեք նրա հետ կապված։ Ես եմ հարցնում, դուք կունենաք հավանական։ Դուք եք Գյումրիում ապրում, պարոն Ղուկասյան, տրամադրությունները։ Դուք ամեն ինչ դուք գիտեք, մենք ով ենք որ բան գիտենանք, ամեն ինչ ձեր մոտն է։ Մենք ինֆորմացիա, որ ուզում ենք իմանալ, ձեզ ենք արվում։ Սա կարող է շարունակական լինել ու այսպես հերթով Արտիքյանից բաներով ինքնից հանգիտ, ինչ բան ես ինձ հարցնում դու։ Դա ինչ հետ կապած ինչ խնդիր ունի, որ դու քաղաքապետին ես վերցրել ու զանգ տալիս։ Պարոն Ղուկասյան, ձեր իշխանության Վարդան Ղուկասյանը փշերի վրա է պաշտոնաբարում։ Ամեն կորցրած մանդատ կարող է ճակատագրական լինել։ Վարդան Ղուկասյանը ընտրությունից առաջ, երբ որ ինքը արդեն գիտեր, որ նրան պաշտպանելու են մյուս 3 ընդդիմադիր ուժերը իր ուժի հետ մեկտեղ, ինքը արդեն այդ ժամանակ պետք է գիտենար, որ ինքը գործ ունի Նիկոլի հետ, Նիկոլի իշխանության հետ, եւ պետք է հասկանար, որ ինքը այո փշերի վրա ղեկավարող քաղաքապետ է լինելու, որովհետեւ կրկնում եմ, Նիկոլը պահը բաց չի թողնի հնարավորությունները բոլոր ձևաչափերով, այդ ու նաեւ ամենացածրակարգ, ամենազզվելի, ամենաանմարտկային, ամենակեղտոտ մեթոդները կիրառելու Վարդան Ղուկասյանին քաղաքապետի պաշտոնից զրկելու եւ Գյումրիում նոր թիմ ընտրություններ կազմակերպելու համար։ Առայժմ Գյումրիի ավականու նիստերն անցնում են խաղաղ։ Սարիկ Մինասյանը սեղմում է Վարդան Ղուկասյանի ձեռքը, ժպիտներ փոխանակում։ Չենք տեսնում դեռ համար են գործընկերոջից հարցը։ 15 րոպե չէ թողնի։
Շնորհակալ եմ, զգացված եմ Գերգո Գասյան։ Սարիկ Մինասյանը շատ ծիրալիր լինելով նաև շատ բարձրացեց, որ իրենց քաղաքական օրակարգը չի փոխվել եւ Գյումրիում իրենք ձգտելու են կազմակերպել նոր դիմընտրություններ։ Գալ աշխատանքներին սիրալիրություն ցույց տալ, ինչ որ ինքերաբար էմոցիաներ ցույց տալը եւս մեր թիմի համար սպասելի էր։ Մենք սպասում էինք, որ այնտեղ, չգիտեմ, ինչ պիտի լինի, պիտի գան, պիտի աշխատեն, պիտի ներգրավեն, որովհետեւ այլ հնար եւ ճար չունեն։ Իրենք իրենց որակած այդ կրկեսը, որ մինչ իրենց գալը կրկես էին անվանում, էլի միքրոֆոն, ազատ միքրոֆոն չթողնելով փորձում էին ամեն առիթի խոսել, որ դա կրկեսը մենք չենք մասնակցի, մաս չենք կազմի, իրենք եկան, մասնակցեցին իրենց ասած այդ ճակերտավոր կրկեսին եւ ապահովում են այդ էմոցիաները, ապահովում են այդ հրապարակային գեղեցիկ կադրերը։ Կոչվում է Ուկուս Կոբրի։ Դա քաղաքագիտության բնության մեջ ունի իր անունը, այո, ժպտալով, թմրեցնելով հագարագործի թշնամու դիմացինի ուշադրությունը դու խայթում ես եւ հասնում ես քո ուզածին։ Կհասնի ԿՊ Գյումրիում իր ուզածին թե չի հասնի, պարզ կլինի առաջիկայում, ինչպես Վարդան Ղուկասյանն է ասում, Երևանը որ չխառնի, Գյումրիում երկինքները խաղաղ են։ Ռիփսիմե Ջեբեջյան, Նունե Արևշատյան, Վազգեն Հովանեսյան, Տրիբյուն Am։